20-րդ դարի նշանավոր հայ ազգի արվեստագետ քույրերը Մարիամ եւ Երանուհի Ասլամազյանները կարող էին իրենց պատկերասրահն ունենալ աշխարի ամենահայտնի քաղաքներում, սակայն նրանք հենց Գյումրիում են որոշում պահել իրենց ստեղծագործությունների ամենամեծ հավաքածուն եւ 1987 թվականին հիմնադրում են պատկերասրահը։ Տարեցտարի պատկերասրահի այցելուների թիվը շատանում է։ Խիստ վիճակագրության թվերը նայելով աճը շատ-շատ մեծ է։ Եթե օրինակի համար 2015 թվականին մենք ունեինք ընդամենը 3500 այցելու ամբողջ տարվա ընթացքում, արդեն 18 թվականին 10000 անցել էր այդ թիվը։ Իսկ այս տարի թե ֆինանսական հոսքերը, թանկարանի, թե այցելուների թիվը 3 անգամ էլ արդեն 18 թվականի համեմատ է աճել, այնպես որ փորձում ենք ամեն տարի ամեն օր աշխատել, որպեսզի թե քաղաքը եւ թե թանկարանը ներկայանելի լինի եւ ճանաչելի։ Ասլամազյան քույրերը ծնվել են Շիրակի Երազգավորս գյուղում, նկարչական նախնական կրթությունը ստացել Գյումրիում, այնուհետև կրթությունը շարունակել են Մոսկվայում եւ բնակություն հաստատել այնտեղ։ Մարիամն ու Երանուհին ճամփորդել են ամբողջ աշխարհով մեկ եւ աշխարհի բազմազան գունապնակը ներկայացրել իրենց կտավներում։ Քույրերը դեռ կենթանության օրոք մեծ փառք եւ ճանաչում ունեին։ Պատկերասրահի տնօրենը սակայն ասում է, որ ասլամազյան քույրերին Հայաստանից դուրս ավելի շատ են ճանաչում, քան հայրենիքում։ Պատկերասրահի այցելուները եւս մեծամասամբ հայեր են։ Սկսած նախադպրոցական հասակից արդեն այնպես է կանոնը, որ համակարգված յուրաքանչյուր թե առաջին դասարանցի, թե մանկապարտեզի երեխա կա այցելի եւ գիտենա իր քաղաքի պատմությունը, ճանաչի իր մշակույթը, մշակութային շերտերը եւ պարկասով ունենք շատ հզոր մշակույթ, ունենք մշակույթի մշակույթով լի քաղաք եւ որոնց նաեւ ակներ եւ ներկայացուցիչներ են ասլամազյան քույրերը։ Մարիամ եւ Երանուհի Ասլամազյանները 30-ականների ինքնատիպ կանայք էին, ամենավարգույնի հագուստով, շալերո եւ գլխարկներով։ Բազմերանգությունը արտահայտված է նաեւ նրանց արվեստում։ Քույրերից հատկապես Մարիամին նմանեցնում են նույն ժամանակաշրջանի մեքսիկացի հռչակավոր արվեստագետ Ֆրիդա Կալոյի հետ։ Ես համար դա ավելի շատ մակերեսային մշակույթի մոտեցման մակերեսային ձև է։ Իրենք իրականում շատ քիչ կապ ունեն Ֆրիդայի հետ։ Իսկ մեզ համար Մարիամ Ասլամազյանը մասնավորապես, քանի որ Մարիամ Ասլամազյանն է նմանացնում Ֆրիդա Կալոյին, ինքը ավելի քաչկին է։ Գյումրիի Ասլամազյանների պատկերասրահում են պահվում քույրերի մոտ 700 ստեղծագործություն։ Ամեն տարի հավաքածուն համալրվում է նոր արվեստի գործերով, այս տարի 80 նոր աշխատանքով։